Խոսքը վերաբերվում է այս զանգագրությունը տեղի ունեցել 2021 թվականի մարտ փետրվարի 20-ին։ Խոսքը գնում էր այն ժամանակ, որ ինձ առաջարկվել է հրաժարական տալ եւ դուրս գալ։ Առաջարկությունը ով որ ինձ փոխանցել է անունը չեմ տա, բայց առաջարկությունը փոխանցվել է վարչապետի անունից, որ վարչապետը ասում է, որ դու պետք է հրաժարական տաս եւ գնաս։ Ես ասել եմ, որ միջև մարտի 1-ը ինձ ժամանակապետ, որովհետև ունեմ գործողում Մոսկվա, եւ ամսի 1-ին ես կհանդիպեմ վարչապետին եւ Իրանից պետք է լսեմ, եթե նույնիսկ հրաժարականի պահանջ կա, դա պետք է այդ մարտին ասի, այլ ոչ թե փոխանցի 3-4 անձանց միջոցով։ Եվ ժամկետը այդ մարտի 1-ը, դա այն հանդիպման ժամկետն էր, որը պետք է տեղի ունենար։ Այդ հանդիպման մասին է խոսքը, խոսքը վերաբերում է բացառապես հրաժարականին։ Ըստ երևույթի կարող եք Ջանգիրյանին իհարկե մնացածը հարցնել, խոսքը վերաբերում է միջև ամսի 1-ը որևէ ընթացք չի լինում որևէ քրեական գործով, ամսի 1-ից հետո ինքը որևէ այլ բան, քան քրեական հետապնդում չի երաշխավորում։ Իսկ միջև ամսի 1-ը հրաժարական տալու դեպքում լսեցիք, որ երաշխավորում է, որ որևէ հետապնդում չի լինելու։ Այն հարցին, թե ես օրեր առաջ ինչը մերժեցի, որը որ Facebook-յանի մեջում տեղադրեցի, խոսքը հետևյալն էր. առաջարկություն էի ստացել Ջանգիրյանի անունից արդեն այս անգամ, հետևյալի վերաբերյալ, որ միջև ժամը 12-ը, այդ օրը, որ ես մերժումը հրապարակեցի, միջև ժամը 12-ը, եթե ես հրաժարական տամ, ապա կդառնամ դատավոր, աշխատեմ բարձրագույն դատական խորհրդին որպես բարձրագույն դատական խորհրդի անդամ Ջանգիրյան նախագահության դեպքում, եւ որևէ կարգապահական այս վարույթը, որի մասին է խոսքը նոր գնաց, այս վարույթը չի լինի, այսինքն ստացվում է այնպես, որ հրաժարականի դեպքում չկա կարգապահական խախտում, իսկ հրաժարական չտալու դեպքում կա կարգապահական խախտում, խոսքը դրան էր վերաբերում։ Ես ձեզ ներկայացրեցի ինչ են պահանջել, ակնհայտ երևաց եւ քաղաքական դրդապատճառը, ինչու է դա կատարվում, երևաց ո՞նց է դա կատարվում, երևաց ինչ են առաջարկել, ցույց տվեցի ընդամենը այն պրոցեսը, ձեզ ներկայացրեցի, որը այս տարի ու կեսը տեղի է ունենում բարձրագույն դատական խորհրդի նախագահի դիազորությունները կասեցրած, ժամանակավոր պաշտոնակատարի, եւ ինչու է այս ամենը պետք։ Եվ այսօր առավոտյան ես կայքերից մեկում, առավոտ ժամը 10-ն էր կարծես թե, մի հոտված տեսա, կայքը չեմ, օրագիր, հա՞, այո, եւ փազլն ընկավ տեղը, ինչի այսօր այս պահին, ինչի իմ լիազորությունը դադարեցնելու հարցը այսօր է դրվում։ Ես իրականում ես քաղաքական չեմ, ես դա արդեն ապացուցել եմ այս տարի ու կեսվա ընթացքում, որ որևէ քաղաքական պրոցեսներին չեմ մասնակցում, իրականում ապա քաղաքական եմ, եւ որևէ կերպ չեմ կարող միջամտել, խանգարել, քանի որ լիազորություններս կասեցված են։ Ինչիա պետք հիմա իմ լիազորությունները դադարեցնել։ Այդ օրագիր AM-ի հոտվածը կարդալուց հետո փազլը հավաքվեց, այս պահին ունեմ խանգարում։ Ես կարծում եմ, որ այդ արդերը համանեկան է։ Իրավունք ունի այդ բացեք ճակերտները մեզ համար, մենք հրապարակման ընդառաջ չենք, որ գլխավոր դատախազ Դավթյանի պաշտոնավարման ժամկետից հետո նրան հրավիրելու են կամ ընտրելու են ԲԴԽ անդամ, եւ ցանկանում են, որ վերջինս աշխատի ԲԴԽ նախագահ։ Ես ըստ հոտվացի հեղինակների Ջանգիրյանին են ասելու հաջողություն։
Նայեք, խնդիրը մի քանի հիմա սրայս իրավական կտորը տամ, հետո դուք էլի հարցադրումները փորձեք, եթե հարցեր կունենաք տվեք, էլի իրավական կտորը հետևյալն է, փաստորեն քննարկում ա գնում անձի աշխատանքից դուրս գալու առնվազն ԲԴԽ նախագահի պաշտոնից հրաժարվելու մասին, քննարկում է գնում, որ դա պայմանավորված է օրինակ ԲԴԽ նախագահի հայտարարություններով և բանի, ձայնագրության տերմինալոգիայով ասեմ, դիրքավորմամբ, իսկ ոչ թե դա խախտում է, ոչ թե դա խնդիր է, այլ ուղղակի դուր չի գալիս, որ գործադիր և օրենսդիր իշխանություններին որոշակի պատասխան է հնչում դատական համակարգից, ԲԴԽ-ից ում գործառույթն է դա իրականացնել, և տեսնում ենք, որ ինչ-որ մարդիկ ինչ-որ գործընթացներում տարբեր շարժառիթներ ունեն, հիմա կարևոր չի կոնկրետ քրեական գործով, թե այլ քրեական գործով, թե կոնկրետ դատական իշխանության նկատմամբ վերահսկողություն ձեռք բերելու լույսի ներքո, այսինքն այս բոլորը ակնհայտորեն ցույց է տալիս, որ և քրեական հետապնդումը, այն քրեական գործը, որ այսօր գնում է և որի շրջանակներում բողոքարկումները տեղի ունենում են, հիմա դրան է մի թեթև կանդրադառնա, որ ավելի, պարոն Վարդազարյանի ասած, puzzle-ը լրիվ ամբողջական դառնա, և այդ, և կարգապահական պատասխանատվության ենթարկելու գործընթացը ինքնին ունի մեկ նպատակ, հեռացնել բարձրագույն դատական խորհրդի նախագահին, որպեսզի այդտեղ ազատվի և հնարավոր լինի այլանց նշանակել։ Երբ որ ես ասում եմ, փորձենք puzzle-ը ամբողջականացնենք, պատկերացրեք հետեւյալը, քրեական գործառույթելու որոշումը և մեղադրանք առաջադրելու որոշումները բողոքարկվել էին, մեղադրանք առաջադրելու որոշման բողոքարկման արդյունքում դատարանը գտել էր, որ մեղադրանք ապօրինի առաջադրված, որովհետև այդ պահին առկա չէր բարձրագույն դատական խորհրդի որոշումը գիցամաձայնությունը, իսկ այդ մեղադրանքը ըստ դատարանի առնչվում էր, վերաբերվում էր, կապված էր պարոն Բարդազարյանի լիազորությունների իրականացման հետ, որպես դատավորի, որոշումը ուժի մեջ է մտնում անմիջապես, այսինքն ինքը ոչ թե մի ամիս հետո է ուժի մեջ մտնում 15 օր հետո, անմիջապես, որոշումը բողոքարկվել է վերակնիչ դատարան, միջև բողոքարկում ներկայացվել է դիմում բարձրագույն դատական խորհրդին, պահանջելով, ինչ ասեմ, վերահաստատել, հաստատել, ընդունել որոշում, որ պարոն Վարդազարյանի լիազորությունները կասեցված չեն։ Ինչին ի պատասխան ստացել ենք, որոշում չենք ստացել, հետո դիմել ենք, ստացել են գրություն, առայն, որ այդ որոշման հասցեատերը իրանք չեն և համապատասխանաբար որևէ գործընթաց չեն արել, այն դեպքում, որտեղ կա ակնհայտ հանցագործության տարրեր։ Այս հանգամանքի հետ կապված էլ կա քրեական գործառույթելու գործընթաց, որը բողոքարկվում է դատարանում, հաղորդում ենք ներկայացրել և հիմա քննարկման շրջանակներում է, քննարկում է դատարանում, դրանից հետո վերակնիչ դատարանը շատ տարօրինակ հանգամանքներով պարոն Արղամանյանը արձակուրդից հետ է կանչվում և ձեռքում ակագրվում է նրան, մինչև այդ վերակնիչ դատարանի նախագահան հրաժարական է տալիս և նշանակվում է նախագահ, վերակնիչ այդ մեկը չէր, ժամանակ վերակնիչ դատարանի նախագահան ձեռքում ակագրում է գործը պարոն Արղամանյանին, ով արձակուրդից չի էլ վերադարձել դեռևս այդ ակագրման օրվա դրությամբ, պետք է դեռ վերադառնա, ով գործը քննում է ու ասում է, որ այդտեղ առնչություն չկա, պարզ բան ասեմ, մեղադրանքը, որը առաջադրվել է, կոչվում է պաշտոնական դիրքի օգտագործմամբ, երկրորդ մասն է, էլ այսինքն եթե պաշտոնական դիրքի օգտագործմամբ է և չի կապ չունի իր լիազորությունների հետ, իր պաշտոնական դիրքի օգտագործումը ոնց է այնտեղ տեղավորվում, չգիտեմ, այսքանը իրավական գործընթացների մասին, այսքանը նաև քրեական գործընթացի և դրա ընթացքի մասին և մուլտիների մասին, եթե պարոն Վարդազարյանը բառն է ավելացնելու չէ, հարցերին պատասխան։ Ունեմ ավելացնելու, վստահ եմ, որ այդ հարցը լինելու է, դրա համար փորձեմ ես մի փոքր առաջ ընկնելով։ Արգելի լրագրողներ, երևի թե ձեզանից որևէ մեկը հարց կտա, լավ, ինչով եմ ես խանգարում, հա, ինչի ա պետք, որ ես չաշխատեմ բարձրագույն դատական խորհրդում, ինչի ա պետք, որ ես գնամ, ինչով եմ ես խանգարում, հա, այդ փուշը կոկորդում, հա, որտեղ ա, ես շատ երկար եմ մտածել, միգուցե Սանել Վասկես լավը չի, միգուցե մաշկից գույնը չի համապատասխանում, ոչ, միակ խնդիրը հետևյալն է, ես կտրականապես դեմ եմ, որպեսզի դատարանները կատարեն քաղաքական պատվերներ և միշտ բուֆերի դեր եմ խաղացել դատավորի, որը որ արդարադատություն է իրականացնում և այն անձանց, դա կլինի իշխանություն, թե ընդդիմություն, թե հասարակական կառույց, թե հանրային շարժում և այդ մարմինների դեմ կամ այդ նշած սուբյեկտների դեմ, որոնք որ փորձում են դատարանի վրա ճնշում գործադրել, իմ խորին համոզմամբ միակ ելքը, որ դրական ելքը, որ կարող ունենա դատական համակարգը, դա ապակաղաքական լինելն է և ես
ամեն ինչ արել եմ, որպեսզի դատարանը հնարավորինս արագ եւ որակով ապա քաղաքականանա։ Այդ իսկ պատճառով ես ձեռք չեմ տալիս այս իշխանություններին կամ ընդդիմությանը կամ հասարակական ցանկացած Բան Վանեցյանի հետ կապված, որ այնտեղ շեշտադրումների Բան Վանեցյանի հետ կապված, այսինքն չգիտեմ, նրա այդ մոտ լինելը, կամ նա Եվ ինչ որ միջամտեց դատական այլ գործով դատական նիստին, ընդ որում մի հետաքրքիր դրվակել ասեմ ձայնագրությունից, որ Ջանգիրյանը ասում է, որ Վահագի գործն էլ չկա, սա այն գործն է, որը որ հարուցվել է Ալավերդի որի վերաբերյալ հաղորդում է տրվել ապրիլի 20-ի թե 21-ի եւ քրեական գործը հարուցվել նույն օրը գլխավոր դատախազի կողմից։ Այսինքն դուք տեսեք, երբ գիտեր Ջանգիրյանը դրա մասին, որ նման գործ կա։ Այդ փետրվարի 1-ին, փետրվարի 20-ի ժամանակ, որոն Վարդազարյանը ինֆորմացիան ով հրապարակային կար, բացառապես կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից հարուցված հնարավոր ենթախախտման հետ կապված։ Երբ որ ասում այդ գործ կամ ոչ գործ, որ ասում այդ գործը, որ դու գիտես, դա ընդհանրապես չկա, բայց այն ուրիշ գործն է, որն էլ կանգնացրել են, Վահագի գործը, այդ գործի մասին է, որը ապրիլին նոր հարուցվել է։ Այստեղ էլ մի նոր տրվել է հանցագործության մասին հաղորդում Անդրանիկ Սիմոնյանի կողմից, որը որ նույն օրը հարուցվել է եւ մեկ օր հետո մեղադրանք առաջացել։ Ու այստեղ էլ շատ մի հատ էլի ուշագրավ հանգամանքի վրա ուշադրություն հրավիրեմ։ Ազգային ժողովում, երբ որ պարոն Վարդազարյանը ներկայացնում էր բարձրագույն ներողություն վճռաբեք դատարանի տեկնացուների վերաբերյալ որևէ հարց տալու փոխարեն երևի 4 կամ 5 անգամ տարբեր պատգամավորներ ցիտել են քրեական գործը, որը դեռ հարուցված չի եղել։ Ասել են, այ եթե պարզվի, որ դուք միջամտել, հորդորել եւ ստիպել եք արդարադատություն իրականացման գործընթացին, դուք հրաժարական կտաք, տերմինոլոգիան օրենքից չի։ Նենց չի էլի, որ հոդվածն են կարդում, այսինքն դա քրեական գործում առկա տեքստն է, որը ինքնին արդեն խնդրահարույց է, որտեղ միաժամանակ հորդորել եւ ստիպել անհնար է։ Նու համոզել, հորդորել եւ ստիպելը միաժամանակ անհնար է, կամ ստիպում ես, կամ հորդորում ես, կամ համոզում ես։ Համոզել, հորդորել, ստիպել, խնդրել, այսինքն այդ բոլորի համադրությամբ պարտադրել։ Այդ տեքստը, որը եղել է հետո մեղադրանքում, ազգային ժողովի առնվազն 4 կարող ավել լինի, կարող եք նայել արդեն։ Անընդհատ հարցրել են, որ սա լինի հրաժարական կտակ, որ սա լինի հրաժարական կտակ, որ պարզվի այսպես է հրաժարական կտակ, ու դա մի դեպք չէ, կրկնում եմ, այսինքն ակնհայտորեն երևում է, որ ամբողջ գործընթացը ինքնին ի սկզբանե ունի ռեժիսոր կամ սցենարիստ կամ պրոդյուսեր։